զուտ որպես ճարտարապետ, որտեղ ոչ արդիագրամի մասին կարելի է խոսել երկու առնվազն երկու տեսակից, որպես ճարտարապետություն եւ որպես մշակութային։ Ինչ ասած, որ կարելի է մասին խոսել որպես եկեղեցու մասին, որպես ինստիտուտ, որի մասին ես ինքս ոչ մի բաժի մասին չեմ համարում ինձ կոմպետենտ, նա բացի բայց դա ես չեմ անել հասկան, որ չեմ ուզում ցիրողական ինչ-որ տեսություններ առաջացնել։ Որպես ճարտարապետ ես ասեմ, որ այն կառուցվածքը, որը որ ավանդական, դասական կառուցվածքը, որը որ եկեղեցիներ այսօր կառուցում են, բացարձակապես չի համապատասխանում այսպես ասած նախ ու առաջ այն նյութի, որը այն կառուցում է, որպես ճարտարապետական ձևը, ֆորման, այսինքն այն ինչ որ մենք տեսնում ենք, հա, որպես սիլուետ եկեղեցիների մեջ եւ ընդհանրապես նախ եւ առաջ եւ իր հիմքում արդյունք է ոչ ինչ որ էսթետիկական գեղեցիկի մասին պատկերացումների, այն արդյունքի շատ համակարգ գլոբալ խնդիրների լուծման, այսինքն շինարարության, կոնստրուկցիայի, ֆունկցիայի, որը պետք է տվյալ շենքի սահմանները պետք է տեղ ունենա։ Եվ եթե տվյալ նյութը չի համապատասխանում, տվյալ կառուցվածքը, ֆորմը չի համապատասխանում էլեմենտար այն նյութի, որը ունենք կառուցման, դա դառնում է բուտաֆորիա, այսինքն դառնում է դեկորացիա։ Չգիտեմ ինչքան փոքրերի սպեցիֆիկ մասնագիտական ինչ-որ խնդրի մասին եմ խոսում, եթե հետաքրքիր է հասկանալը, ավելի փորձեմ մեկնաբանել։ Կարող եմ շատ կոնկրետ օրինակներ բերել խնդրից, որը որ հատկապես մեր ճարտարապետները ոչ շատ գնահատում։